Վերջին օրերին այս զենք զինատեսակների ցուցահանդես, զորահանդեսի հետ կապված քաղաքը կարծես պարալիզացված է։ Ազդում է ձեր վրա որևէ ձևով։ Բնականաբար յուրաքանչյուրի աշխատանքի վրա ազդում է, բայց եկեք ճիշտը հասկանանք։ Մայիսը 28-ը դառնում է Հայաստանի Հանրապետության պարադի օր։ Պրծավ մայիսի 9-ը։ Ըմբռնումով եք մոտենում այս անհարմարություններին։ Միանշանակ։ Ճիշտ է, մի քիչ դեմ եմ նրան, որ ուրիշի զենքն ենք այսօր մենք ցուցադրում։ Մենք պետք է մերը ցուցադրենք, որ ամբողջ աշխարհը տեսնի մերինից առևտուր անի։ Մենք ուրիշ երկրի արտադրությունն ենք։ Այս պայմաններում հնարավոր համարում եք հավանական զենքի արտադրություն, հզորացում։ Միանշանակ յուրաքանչյուր պետությունն էլ իր զենքն ու զինամթերքը պետք է ունենա։ Աշխատանքային է, փողոցները ընկած տուն չեք հասնում ժամը 10-ից։ Տրանսպորտ, երթևեկությունը կա։ Չկա, հա։ Ոտով Օպերայից մինչև ստեղ եկել եմ։ Հիմա հարցա մինչև Չարբախ ոնց եմ գնալու։ Հա, ես այս իմ որդու սենց ոտս ջարդած ոտս քաշ տալով եթում գործի։ Երթևեկության հետ կապված, հա, պարալիզացված է։ Հա, պարալիզացված է։ Էս էլ ցույց է տալի, որ ընտրեն իրանց։ Մերսի, ձեզ առողջություն։ Չէ, այսօր գործադուլ է, ինձ թվում է ամսի 2-ից 3-ից նոր կաշխատենք։ Անհնար է, էլի, ինչ ոնց աշխատես։ Ուստի հասնես գործի տեղ։ Դե դա հիմա ազատ անկախ Հայաստան, ախպերս։ Այս պարալիզացված երթևեկությունը այսօր ազդել է ձեր առօրյայի վրա։ Իհարկե։ Ազդել է։ Ազդել է։ Իսկ տրանսպորտից եք օգտվում, թե Օգտվում էի, բայց զանգում եմ 20 րոպե է տալիս, որ տաքսին պետք է գա։ Իբր շատ լավ են ապրում, բաներ, հիմա էլ պարադներ են կանում, որ ցույց տանք, ում ենք ցույց տալի։ Դու ժողովրդի վիճակը լավացա, նոր է դա ամեն ինչ արել։ Դուք եք տուժում այսօրվա երթևեկությունը։ Բա ինչ անեմ, դա այս տարիքը որտեղից ոտքով եկե հասել եմ ստեղ։ Այո, հիմա պիտի երթայի Խորենացի, բայց հիմա փակ եղավ, պիտի երթամ, քալելով պիտի երթամ, ինչ անենք, վնաս չունի, հարց չկա։ Շատ լավ ա տեսեք։ Հա, այո, ասի մեր հայրենիքն է, լավ պետք է ըլլայ։